Լեռնային Ղարաբաղի դեմ հարձակման նպատակներից մեկը Հայաստանի Հանրապետությանը ներքաշելն է ռազմական գործողությունների մեջ, և իհարկե ինձ համար գնահատականը մեկն է, որ եթե հնարավոր լիներ Հայաստանի Հանրապետությանը ներքաշել ռազմական գործողությունների մեջ, դրա խորքային տիրախը պետք է լիներ Հայաստանի Հանրապետության անկախությունը և ինքնիշխանությունը։ Եվ այս առումով իմ գնահատականը առնվազն նաև այսօրվա իրադարձությունների համատեքստում առնվազն գոյության շատ լուրջ իրավունք ունի, բայց դա ինչ-որ առումով նաև իմ գնահատականն է և իմ համոզմունքը։ Ամեն դեպքում մենք կրկին ասում եմ, տեղի ունեցածը ընդունում ենք ի գիտություն և կշարունակենք հետևել զարգացումներին։ Վերջին տեղեկատվությունը, որ ինձ հաջողվել է ստանալ Լեռնային Ղարաբաղից, հետևյալն է, որ ռազմական գործողությունների ինտենսիվությունը կտրուկ նվազել է, չենք կարող ասել, որ զրոյացել է, բայց կտրուկ նվազել է, և մենք հույս ունենք, որ ռազմական էսկալացիան չի շարունակվի, որովհետև առավել ևս այս պայմաններում կայունությունը և ռազմական գործողությունների դադարը շատ կարևոր է, և մենք կշարունակենք հետևել իրադարձություններին, և եթե լրացուցիչ գնահատական և լրացուցիչ ասելիք ունենանք այս առումով, իհարկե այդ ասելիքը անպայման կկիսենք ձեզ հետ։ Հիմա ամենակարևոր հարցը հետևյալն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց տներում ապրելու իրավունքը լիարժեք կերպով ապահովի Ռուսաստանի Դաշնության կողմից, և գործնական առումով մենք կհետևենք իրադարձություններին, և էլի իհարկե նաև որոշակի գուցե մտքերի փոխանակում կունենանք մեր միջազգային գործընկերների հետ այս իրադրության հետ կապված, և լրացուցիչ գնահատականներ և ասելիք ունենալու պարագայում այն անպայման կկիսենք ձեզ հետ։ Շնորհակալություն, այս պահին այսքան։